Николи вахтварис. Тас уцтавиц кселем Николе фонц асес. Завту менг зангун, еканг завтецинг. Հրաստանի գիրճի հանրահայտ պիծությունն է, որը ամռան այս շրջանում գրեթե ամեն օր մարդը շատ է։ Թեև տարածված կարծիք կա, որ այստեղ այցելուների մեծամասնությունը մեծ ասակներ են, ինչի համար էլ այդ տարածքը ստացել է հենց պիծությունը անվանումը, բայց երիտասարդները և պատանիները նույնպես այստեղ իրենց նախասիրությունների համապատասխան զբաղմունք գտնում են։ Հրաստանի ձորի բացօթյա մարզահրապարակը սպորտով զբաղվողների ամենասիրելի վայրերից է, իսկ հատուկ խողովակներով դուրս այդ քողաղբյուրը, որը հանրությանը հայտնի է Չռիկ անվան, համարվում է նաև հանրային առողջապրելակերպի կենտրոն։ Ավանդազրույցների համաձայն առողջարար այս աղբյուրը կառուցվել է 1923 թվականին և հետագայում վերակառուցվել։ Սառնա, բայց ասենք մի երկու րոպե հետո արդեն սովորական է, էլի դառնում, նորմալ է։ Ոչինչ ասեմ չեմ կարա, ես սպորտի համար եմ, էլի համար հաճելի է, ինչու՞ չէ։ Դուք այդ ժամանակ Ստեղ չէ, ես տարի էլ ես համարն առաջի համարն է։ Շատ է դուզ լայ, բայց շատ կեղտոտ են պահում, ասեմ ձեզի։ Որտը գալիս են ուտում են, թափում են, գնում են։ Մենք ամեն օր գալիս, ամեն օր չեմ գալի, բայց ես շաբաթ կիրակի գալիս եմ, էլի։ Շարը ժավ, այլի։ Հարմասնող է, էլի։ Գիտեք ինչ կա, լուբո ջունել առողջարարա, իմ այդի հիվ չեմ ասում, բուժի չա, բայց դա առողջարարա, լողացած, թարմացած, արդեն առողջ ես լինում։ Դուդավ ենց բաղում։ Դուդավ ենց բաղում։ Հիալի ուժեն ենք անում։ Երկաշ ժամանակա գալիս եք էստեղ։ Արդեն երեք ամիս։ Ես ամարը Տենց վազում ենք, ռեզին ենք ձգում, ուժեին ենք անում, տենց աշխատում ենք ստեղ։ Իսկ բացի խաղերից ես սենց մարդանքներ, ուրիսի չոս բաղմունք կա, լողում եք։ Հա, ես գնալում եք, սիրում եք էլ ստեղ։ Երկար ժամանակ եմ արձում եմ, տարիներ կարյաս ուստեղ գալիս եմ, առոչ ապրելակերպ առաջներդին, նախկինում շատ խորն եմ արձում է, պրովեսիոնալ եմ եղել, տեկվանդոյիս եմ եղել Հայաստանի բազմակի չեմպիոն, մարդեր առաջնականների մասնակցել էլի մրցաշարի հաղթող եմ եղել, միշտ գալիս եմ, միշտ մարզվում եմ, ստեղերի միշտ շատ ժողովուրդ է գալիս։ Իսկ բացի մարզանքի ծուրիշն ստոս բաղմունք կա, այստեղ նոք լողում եք։ Հա, այնտեղ հատված կա, պահումս հետո սարրելի ջուր է գալիս, ավելի հաճելի է լինում, հետո սարրել ջուրը շատ վերականգնողական է, այդքան է, լավ ժամանակին է սկսվում բաց հետ։ Մի առաջին օրս է, որ գալիս եմ։ Դուրդ եք, հա։ Մանկությունը սե անց է, տիկին ջան, բիձեքի գյոլ, որ ասում եմ բիձեքի գյոլ, բիձեքի գյոլը վերևնա, այսի մի ժամանակ եղել է սառը ջուր, հետո ասել են բիձեքի գյոլ, հմել ասում են Չռիկ, բիձեքի գյոլը վերևն էր, ունդեղ միշտ, ոնց ասեմ, բարձր պաշտոնյա մարդիկ էին գալի, հիրաժիշտներ, քաղաքական գործիչներ, Առնո Բաբաջանն են արեք է, ես հիշում եմ, այդ ձևի մարդիկ են եկել, իսկ ստեղ ընդեմ մի ընտանիքի նման են, նույն մարդիկ են գալի, հասկանում եք իմաստը, նույն մարդիկ, իսկ ստեղ տարբեր հրասայական հնդիկներ են գալի, իտալացին, գերմանացիներ, իրանց հետ շփվում են, բարք աստծո, որոշակի գերմաներ են գիտեմ։ Պիծուկյոլ մարդիկ գալիս են ոչ միայն մարզվելու ու լողալու, այլև կերուխումի, թղթախաղի կամ ինչպես իրենք են նշում, քաղաքական անցուդարձը քննարկելու։ Մենք գալիս ենք մեկ-մեկնից վատ ենք կզգում, գալիս են ստեղ շաբաթ կիրակի օրերը, կիրակ ուրա ուտում են անուշ լինի, բայց իրանց հետևից մնացորդը թողում են, մենք ենք հավաքում, տանում լցում ենք աղբար կղը, մեզ սազական չի, ձեզ ավելին ասեմ, գերմանացիների հետ նստած զրուցում ենք, գերմանացին սիգարետը ծխեց, այն ակուրկ են, որ պետք է քցի ջուրը կամ դնի կողքը, չէ, պապիրոսի այս ամանը բացեց, դրես մեջ ակուրկ են, գերմանացի, պատկերացնում եք, ես նայում եմ, ամանչում եմ, բայց մենք այդ բանը չունենք, մենք հայերս, կոպիտ ասած այդ թվում նայել ես։ Ուրիշ լողալուց բացի ինչ կա, մեկ է մտորումների մեջ եմ, մտածում եմ, դե շատ եմ եմ, լավ է, ցավը տանեմ, նորմալ է։ Ջրի օգտակարության ասում Սա
Ես ստեղ 2 տարեկանից եղել եմ, սա չկար, ոչմ ստեղ ուրիշ տեղ էր, ստեղ նորմալ մակարդակը հիմա դարել բան, ուզում են տաքացնեն ջուրը, որ ձմեռն էլ լողանան, սաունա են ուզում, ստեղ մատ մեծ ռեստորան են ուզում սարքել, ոչմ ամեն ինչ նորմալ։ Բայց ինչով է օգտացած ջուրը։ Հա ոչ մի բանով, հասարակ ջուրը էլ սա, հասարակ 10 տարի դադարից հետո ստեղ երկրորդ պարապմունքն է։ Մասնագիտությամբ բրնցքամարտիկ եմ եղել, նախկին ներկայիս մարզիչ ու մրցավար բրնցքամարտի։ Այստեղ տալիս եք հատուկ մարզվելու համար։ Հա, կայսենք մարզվելու, այստեղ ջուրը մեր շատ լավնա, մարզվելուց հետո անպայման օգտվում ենք տեղից, որովհետև այդ բնության հրաշքն է, հենց բաց թողել ձեռքի չի կարելի։ Ասում եմ օրինակ, որ ջուրը բուժիչ հատկություն ունի, դուք գիտեք ինչ։ Կոնկրետ ինչ է բուժում, չգիտեմ, բայց որ մարզումներից հետո այդ ջրի մեջ մնում ենք, անպայման հետո դուրս են գալիս, մկանները հանգստացած է լինում։ Այսինքն նաև որ վերականգնողական ինքը հատկություն ունի կոնկրետ այս ջուրը։ Ասեմ ձեզ, եկանք ստե պրեֆերանս հաղա, դեստե մենք պրեֆերանս բլոտ զբաղում ենք իհարկե, տեղեկալի չեն եկե, ուրեմն ես եկա ձյաս Վազգենը երաժիշտ էր, ասեց Հովանեսյան հերթ են պայ բլոտ հաղալու, ասի ձյաս Վազգեն ջան, գլուխը ցավա մի քիչ բան, ասես գնա ջրի տակ պահի, գլխացավդ կանցնի, գլուխը սպայտի ջրի տակ նորմալացա, գլխացավս թողեց, անմահական ջուր է, ասեմ ձեզ։